Ողջ փիսիկ։ Մի քանի ժամանակ առաջ շենքի վերջի մուտքից մի աղջիկ բացեց, ձագ ենք բերել, մեր բոստանում ենք պահում, տուն չենք կարող տանել, կարաս տեր գտնես։ Դե բնականաբար պատասխանեցի ինչ որ պետք է ու խնդրեմ, ձագը հայտնվել է մեծանալուց հետո շենքի բակում։ Չեմ հասկանում, ճակատիս գրած ա, որ մարդիկ բերեն, իրենց հավեսը հանեն կենդանիների հետ, հետո բոլորին պետք է ես տիրություն անեմ։ Ինչպիսի լռություն էր, քնել էիք։ Արի, ворցուկ։ Գիտեք որտեղից եմ ձեր ջրի ամանը ճարել։ Ամեն օր պիտի վնասվեմ։ Կեսը իրանք են տանում, կեսը դուք։ Լավ, եկեք, առանց հաչելու։ Հիմա, հիմա, հիմա։ Հերթով բոլորդ կխմեք։ Հեսա։ Համբերատարը սուտ է իր։ Թող խմեն, ворցուկ հեսա։ Պուճուրները խմեն նոր։ Հա, մուլտիկ, հիմա ձեր մոտ է կգամ։ Սպասի մի հատ, այս ծարավները հագենան։ Պուճուրներին նայեն ճաշիկը, թող պուճուրներն ուտեն, ворցուկ։ Իսկ քոնը հեսա մոտս ա, գնում ենք ուտենք։ Ինչ ես վազում միանգամից իրանց մոտ, հեսա, տես։ Կեր, սիրուն ջան, սովածու դու ես։ Գնացեք կերեք, դմբոներ։ Հիմա ձեր մոտ էլ մտնեմ։ Դուք էլ էստեղ կերեք։ Լունտիկ, մուլտիկն ուտում ա, հետ մնացիր։ Նենց էլ ինձնից ես վախենում, ոնց որ 5 տարի ա քեզ չեմ կերակրում, քեզ չեմ ստերջացրել։ Դմբոն, կերեք։ Էստեղ եք։ Հա, Ավրորա, աշխատողների ես գնացել դիմավորելու։ Ոյ, ցիցիկներս։ Հա, որդուկ, հն Ավրորա, արի։ Եկեք ձեր մյուս տեղում։ Եկեք, այդ ապակիներից դուրս եկեք։ Հաջողություն, սիրունս։ Մյուսները ներսում էին, Ավրորա ինձ մոտ։ Կուշտ են, խաղում են, մնում է գտնել իրենց լավ տուն ու տեղ։ Ուй։ Հաջողություն, Սևակ։ Կատվի հետ խելոք նստած էինք։ Ինչ մի, ինձ տեսար։ Խեղճին։ Կեր, Սամ, կեր։ Արդեն փիսիկներն էլ են ինձ դիմավորում վազել։ Ո՞ւմ։ Դե որ գալիս եմ, տեսնում եմ, կերակրում եմ, բա ինչ անեմ, դրսի կենդանի են, էլի։ Գեղեցիկ կատվի։ Դե հա, որ ուտեն են, ամեն ինչը նորմալ է, իրանք էլ գեղեցիկ կլինեն, մազերը գեղեցիկ կլինի, նիհար չեն լինի։ Էդ ինչ կերակուր եք տալիս։ Էսի հենց չոր կերա, իրանց, հա, իրանց համար նախատեսված չոր կերա է, խանութներում վաճառում են։ Գեղեցիկ կատվի։ Հա։ Լավ է, երբ որ նաև այդպիսի մարդկանց ենք հանդիպում։ Նոր հանդիպեցի մի մարդու, ով մի անգամ տվել էի կատվի կեր, հեռվից տեսնելով ասեց. «Կատվի կեր տուր»։ Այս անգամ որոշեցի չլռել, խոսել։ Ասացի, որ խանութում վաճառում են, ասում է, ոնց, բա ձեզ չեն տալիս այդ կերերը։ Ասի, իհարկե ոչ։ Ո՞վ ա ձեզ այդպիսի բան ասում։ Ասում է, մարդիկ խոսում են, ասում են, որ այդ կերերը ձեզ տալիս են։ Ասի, ուրեմն չկա նման բան, տեղերը կարող եմ ասել, կարող եք գնալ ու գնել։ Երևի իմ համբերությունը բավականին շատ է, որ ես անընդհատ բացատրում եմ մարդկանց, բացատրում նույն բանը։ Կերեք, սիրուններս։ Արդեն դուք էլ, հա, ինձ տեսնում եք, ու այդպես ճանապարհս կտրում, վազելով մոտենում եք։ Կերեք։ Եկաք։ Մնացածը բա ուր են։ Լավ, գնանք տեսնենք, կարող է տեղում էլ լինեն։ Այդ որ կողմով ես անցնում, Սևուկ, վայ, անցի, անցի։ Մենակ թե կողքովս չանցնես, վախկոտ։ Ասեմ, արջուկը այնտեղ էր, ուրեմն նշանակում է սպիտակն էլ այնտեղ է, հա։ Արջուկն ու սպիտակը արդեն այստեղ են սպասում, հա, ինձ։ Դե դուք շատ խելացի եք, է, շատ, շատ։ Գնացինք, լավ։ Ահա, հիմա հանգիստ, սկզբում լցնեմ ջրերը, հետո կերերը բաժանեմ։ Հիմա, հիմա, այս անգամ երկու աման եմ ջուր բերել, որ մարդ քչություն չանի։ Հիմա, հիմա։ Ծարավ էին, որ վախը հաղթահարեցին ու եկան մոտիկիցս խմելու։ Դու էլ ես ծարավ։ Հիմա։ Դմբլոներ, սպասեք, ես մի ամանն էլ լցնեմ, նոր խմեք։ Ահա, Ու մինչ բոլորը տեղավորվում են, Նապոն հասավ, բա թե տեղ տվեք, ես եկա։ Ահա, ջուրը խմեցին, դեռ բավականաչափ մնաց։ Այ սպիտակ, սպիտակ։ Բոլորին ստուգեց նոր։ Արջուկ, այդտեղ ես ուտում, լավ դե։ Հիմա քոնն էլ շորբան կհարմարացնեմ, չնայած հեսա Նապոն հետևիցս գալու է, թող մի քիչ ուտի, այնտեղ չգիտեմ ինչպես կլինի։ Սիրուն ես։ Հանգիստ, բոլորիդ էլ կբաժանեմ, խոստացել եմ։ Սա էլ կտամ։ Հա, Նապո, դու մի բան գիտես, որ իրանց համար ուրիշ բան էլ եմ բերում, գալիս ես հետներն ուտում ես, հա։ Դե գնացինք, Նապո։ Էն վախկոտիկն էլ էն կողմերն ա, հետո կգա կուտի, միևնույն ա մնալու ա, կերեմ։ Մի վախեցի, Սևուկ, մի վախեցի, ես գնում եմ։ Հաջողություն։ Նապո, Արի։ Գնացինք։ Եկար։ Դե գնա։ Այնտեղ կռիվ չես հրահրում, այն հաչանները, որ հաչում են, առանձնապես արձագանք չես տալի։ Այստեղ այն մեքենայի տակ է թաքնվում վախկոտիկը, կգնա կուտի։ Գնա, տեսնենք, այսօր հանգիստ հանդարտ անցնում, թե ոչ։ Կեր, սիրունիկ, Նապո, եթե ուզես, նայել դու կուտես։ Սիրուն, նույնն ա։ Փիսո ջան, կեր։ Դու այստեղ, իրենք էլ այնտեղ։ Սիրեմ ու գնամ։ Ուշ ես։ Լավ մնա։ Էն քո ձագուկներն էին, փախան երկու-երկու։ Թող գան ուտեն, ես գնում եմ։ Կերել էիք, գնացել էիք էն ավտոյի տակ պառկել էիք։ Լավ, հիմա սոված եք մնացել, ուզում եք մի քիչ, լավ, հիմա լցնեմ։ Եկել եք։